TikTok-ը պատերազմի գործիք, ադրբեջանցի TikToker-ներն արդեն 2 օր է ավելի են ակտիվացել այս հավելվածում։ Ազերիները TikTok-ում հրապարակում են տեսանյութեր, որտեղ երևում է, թե ինչպես են ռմբակոծում հայկական գյուղերը։ Նպատակը մեկն է՝ սադրել հայ բաժանորդներին։ Խորհուրդ կտամ բացառապես չարձագանքել նման վիդեոներին, երբ որ մենք իրենց վիդեոների տակ որևիցե արձագանք ենք անում, դա բարձրացնում է իրենց ակտիվը և ամբողջ աշխարհը տեսնում է, թե ինչպես են իրենք գործողություններ անում մեր դեմ։ Հայ TikToker-ներն էլ ակտիվությամբ հետ չեն ընկնում, բաժանորդները ահազանգում են, ցանցում չեն վերահսկվում հրապարակումները։ Հրապարակում են տեսանյութեր, որտեղ երևում են զորահավաքին մասնակցող տղաները, ինչ ավտոբուսներով են գնում, ուր են գնում, որտեղից են գնում, ինչը ևս շատ վատ կարող է անդրադառնալ, ինչպես նաև շատ հաճախ տեսնում եմ, որ հաղորդագրությունների սքրինշոթեր են տեղադրում, որտեղ երևում է, թե ինչ են խոսել զինվորների հետ։ Հեշթեգ Ղարաբաղը մերն է, հեշթեգ Ղարաբաղը Ադրբեջան է։ Հայերի ու ադրբեջանցիների կռիվը տեղափոխվում է տեսանյութի կոմենտներ։ Հրապարակում են զրահատեխնիկա, որոնք ուղևորվում են դիրքեր։ TikTok-ը հատկապես վտանգավոր է երեխաների համար, վիդեոների պարունակությունը ծրագիրը չի վերահսկում, ինչից օգտվում են ադրբեջանցիները։ Ադրբեջանը հրապարակում է տեսանյութեր, որտեղ երևում են մեր զոհված տղաները, հրապարակում է դիրքերից բազմաթիվ տեսանյութեր, 21+ ինչ-որ տեսանյութեր, հրապարակվում են տեսանյութեր, որոնք ինձ անընդհատ հանդիպում են, թե ինչպես են կրակում, ինչպես են ինչ-որ անցածու սարքերից լցնում։ Մասնագետները հորդորում են զերծ մնալ սահմանի վիճակի մասին տեսանյութեր հրապարակելուց և հետևել ու հրապարակել միայն պաշտոնական աղբյուրների տված ինֆորմացիան։ Գարնի Մութաֆյան, Կարեն Իրիցյան, Արմնյուզ։